هوانس كاني ترينا حكومج راشك شر كاتار بير مختي ترا شر بلو اسمج تر هيسوس أريك أخوت كانين أيس مارتيك مز يورشن تونتسين إس جواتي أريك أخوت كانين توك يرجن تيس كراتيش نويس بولوري سات كاسني ورده مارت مارت هرا بروتان مز مز نسي ماترين تاتراتري سران وارلا بيتيس بولورين մեր կյանքը պակասացրին, մենք հավատում էինք, որ մեր ուրախությունը մեր կյանքը, նայա, որ մեզ շատ ճոխ դիմավորեին, նրա մեջ հավատքի փոփոխություն դեռ չէր ունեցել, նրա հոգևոր աշխարհում աստվածապաշտություն դեռ չէր ունեցել, բայց այդ նույն Հովհաննեսը, երբ որ նրա հոգու մեջ հրաշք կատարվեց, Հովհաննու առաջին դուղ 5-րդ գլուխ 11-12 համարներում ասում է եւ այս է վկայությունը որ Աստված մեզ հավիտենական կյանք տվեց եւ այդ կյանքը իր որդու Հիսուս Քրիստոսի մեջ է ով որ այս վկայությանը չի հավատում անիկա Աստծուն ստախոս է համարում կյանքը իր որդու մեջ է մարդ Աստված հարաբերության մեջ է ներքին քո սենյակում երբ որ բոլոր դռները փակված են մարդկային հարաբերությունների ծափերը մոռանալու եւ անարգանքները մոռանալու